Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը նոյեմբերի 27-ին ընդունել է Հայաստանում Շվեյցարիայի համադաշնության արտակարգ եւ լիազոր դեսպան Անդրեա Բարբարա Բաումանին։ Նախարարը շնորհավորելով դեսպանին պաշտոնում նշանակվելու կապակցությամբ շնորհակալություն է հայտնել Լոռու մարզում աղետից հետո վերականգնման աշխատանքներում, մասնավորապես կամուրջների կառուցման գործում, ցուցաբերած աջակցության, ինչպես նաեւ տեղահանված անձանց ցուցաբերած օգնության համար։ Արփինե Սարգսյանը մատնանշելով երկկողմ ջերմ հարաբերությունները, կարևորել է համագործակցության շրջանակն ընդլայնելու հնարավորություն։ Նա ընդգծել է անվտանգության ոլորտի կառավարման Ժնևյան կենտրոնի հետ գործընկերության ամրապնդումը եւ COP17-ից առաջ ակտիվ համագործակցության անհրաժեշտությունը։ Դեսպան Անդրեա Բարբարա Բաումանը շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության համար նշել է, որ Շվեյցարիայի կառավարությունը աջակցում է տարածաշրջանում խաղաղության հաստատման եւ հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Անդրադառնալով Հայաստան-ԵՄ երկխոսությանը, դեսպան Բաումանը շնորհավորել է ԵՄ վիզաների ազատականացման գործընթացների ծրագիրը ստանալու առթիվ եւ ընդգծել այդ ուղղությամբ Հայաստանի պատասխանատու հանձնառությունը։ Դեսպանը բարձր է գնահատել նոյեմբերի 21-ից 27-ի ընթացքում հրդեհների մարման ժամանակ փրկարարծառայության աշխատանքը եւ ցավակցություն հայտնել Հրշեջ փրկարարի զոհվելու կապակցությամբ։ Ընդգծվել է նաեւ ՄԱԿ-ի միջազգային որոնողափրկարարական խորհրդատվական խմբում Հայաստանին Շվեյցարիայի մենթորության կարեւորությունն ու այդ համատեքստում վարժանքները շարունակելու անհրաժեշտությունը։ Քննարկվել են կլիմայի փոփոխության շրջանակում աղետների ռիսկի կառավարման, մարդու իրավունքների պաշտպանության ոլորտներում համագործակցության հնարավորությունները եւ այլ հարցեր։